Ամենասկզբից ուզում եմ որ բոլորը դիմանակ այն ինչ այսօր անում եք դուք։ Ձեր ներկայության մասին է խոսքը, ձեր համակարծիք լինելու մասին է խոսքը։ Եթե դուք այսօր ստեղ կանգնած եք, համակարծիք եք ու համաձայն եք յուրաքանչյուր պաստառին գրված արտահայտությանը, եթե դուք կակ եք, որ ի տարբերություն շատ-շատերի վախից դուրս եք ապրում ու տեր եք ձեր կամքին, տեր եք ձեր իրավունքին, ես որպես հայ մենակ կարամ պարծենամ յուրաքանչյուրովդ, որ ես այս ազգի ներկայացուցիչն եմ, ես էլ եմ ասում, ընդհանրապես կարևոր չի քանակը, ես պարծանք եմ ապրում ձեր որակի գիտակցության, IQ-ի, ինքնավստահության ու անվախության համար, ինձ պարծանքը պարգևում, որ մենք նույնն ենք, մենք նույն բանի համար հավաքվել ենք, սա լինելու է շարունակական, շարունակական ոչ թե մինչև վերջ, մենք սովոր ենք այդ արտահայտությունը անընդհատ լսելու, պայքար մինչև վերջ, ինչ վերջ, պայքար մինչև հաղթանակ, պայքար մինչև մեր պահանջների բավարարում, անվանեք ոնց կուզեք, բայց ոչ վերջ, որովհետև յուրաքանչյուր պայքարի հաղթանակ դա սկիզբն է հաջորդ պայքարի, հերիքա ինչքան մի փոքր բաներով բավարարվում ենք ու նստում ենք տարիներով, ենքան մինչև նորից մի բան կուտակվի, նորից դուրս գանք մի չնչին հաղթանակով բավարարվենք, նորից գնանք տուն, ու ենքան մինչև նորից դանակը հասնի ոսկորին, նորից կարիքը լինի դուրս գալու, էլի մի չնչին հաղթանակ ունենանք, նորից տարիներով լռենք մյուս ամեն ինչի վրա, մենք չպետք է տանք առիթ նրանց, ովքեր ուզում են մի պուճուր հացի փշրանք գցելուց հետո խլել միս ու արուն, մենք տեր ենք մեր ամեն ինչին, սկսած իրավունքներից, հողից, ազգությունից, մարմնից, մենք ապրանք չենք, մենք ապրանք չենք, մենք ապրանք չենք, մենք օրերով սկանի օրա հետևում ենք առողջապահության, նախարարության, աներեսությանը, տեսնելով են գիտակից զանգվածի դեմ լինել իրանց օրենքների, ես ձեզ վստահեցնում եմ, որ իրանցից յուրաքանչյուրը քաջատեղիակա մեր թե լայվերի, թե ստատուսների, թե հեռախոսազրույցների միգուցե, առավել եւս ես հավաքների մասին, ես ուզում եմ հասկանամ ինչ աստիճանի մարդ կարա իրան դնի շլանգի տեղ, ցույց տա, որ ինքը ես ամեն ինչից տեղյակ չի ու համառորեն շարունակի ինչ-որ շատ հանգիստ տոնով ասել, որ այո, ամսի մեկից կլնի սենց, ամսի մեկից պարտադիր ՊՇՌ տեստ պետք է հանձնեն, հակառակ դեպքում աշխատանքից դուրս կգա, ես նույն հանգիստ դեմքով ասում եմ քեզ, առողջապահության նախարարություն, դա չի լինի, ազգ, դա չի լինի, այն ինչ կլնի մեր հետ, այն ինչը չի լինի, ինչին կողմ կլնենք կամ չենք լինի, դա կարա լինի միայն խորհրդի տեսքով, կարան խորհուրդ տան, պարզապես առողջապահության նախարարությունը խորհուրդ տա արդեն իսկ իրան չվստահող մեծամասնությանը, որ կարելի է պատվաստվել, այ կանենք դա, թե չէ դա մեր անձնական որոշումն է, յուրաքանչյուրս անհատականություն ենք, ես բազմիցս առիթներ եղել ասել եմ, հիմա կկրկնեմ, նույնիսկ երեխան, ձեր երեխան, ընդհանրապես ձեր միջոցով է այս աշխարհ գալի, ոչ թե ձեզանից, նույնիսկ ձեր երեխան է առանձին աշխարհ ու անհատականություն, որը կապ չունի ոչ ծնողի նախասիրությունների, ոչ էլ միգուցեև մտածելակերպի հետ, ուր մնաց բժշկությունից կիլոմետրերով հեռու, ընդհանրապես իրավաբան, առողջապահության նախարարը որոշի մեր փոխարեն, թե մենք ինչ ոչ թե կարող ենք անել, այլ ինչ պետք է անենք, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան,
Դուք հանգիստ կարակ որոշեք ձեր տան հերոստացույցը որտեղից տեղափոխեք որտեղ։ Ինչ կահույք դնեք ձեր ննջասենյակում կամ խոհանոցում, որտեղ դա ձեր ապրանքներն են։ Հայ ազգը ապրանք չի, մենք ապրանք չենք, մենք ապրանք չենք։ Յուրաքանչյուր են անձ, ով կփորձի հայ ազգին, գիտակից բանական մարդուն, դնել ապրանքի տեղ, փորձել սահմանափակումների միջոցով պարտադրել, որ մարդը ստիպված գնա մի որոշակի քայլի, ես ուզում եմ հիասթափեցնել նման տգետ ու կարճատես մարդկանց, եւս մեկ անգամ հիշացնեմ, մենք ապրանք չենք, մենք ապրանք չենք, մենք ապրանք չենք։ Շնորհակալություն, ես չեմ եզրափակել խոսքս, ուղղակի մի փոքր հետո նորից խոսամ, ապրեք բոլորդ։